Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի փոխնախագահություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում սահմանադրական դատարանի դատավորի քվեարկության արդյունքները, արձանագրությունները հերթով ես կներկայացնեմ։ Ազգային ժողովի հաշվի հանձնախումբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավեյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստայանի արձանագրում է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Երևան խնկարա թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվից հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավերեր էին 2-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 84 դեմ 2-ս։ Այսպիսով որոշումն ընդունվել է։ Շնորհավորում ենք թեկնածուին, անցեք մյուսին։ Ազգային ժողովի հաշվի հանձնախումբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավեյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստայանի արձանագրում է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Արթուր Վաղաշյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց 1-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 86 դեմ 1։ Որոշումն ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Մյուսը, պարոն Հովակիմյան։ Եվ ազգային ժողովի հաշվի հանձնախումբը նախագահությամբ Հովակիմյանի, քարտուղարությամբ Դավեյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստյանի արձանագրում է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Էդգար Շաթիրյանի թեկնածությունը, նա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը անվավեր չի ճանաչվել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 85 դեմ 3։ Որոշումը ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ Սահմանադրական դատարանի դատավորները իրենց լիազորությունը ստանձնում են ազգային ժողովում երթման պահից, թեկնածուների 2-ի մոտ, որքան տեղեկացված եմ, այս պահին աշխատանքի հետ կապված անհամատեղելիության խնդիր կա, թեկնածուները արդեն դատավորները պետք է դիմում գրեն իրենց աշխատանքներից դուրս գալու որ վերաբերյալ, որից հետո մենք կկազմակերպենք երթման արարողություն այստեղ, հավելյալ կտեղեկացնենք բոլորիդ։